Ocupăm în cartea amar iar sunt mecă zangezuri pe care în combinat, pac bașnetiria ca în încheruțean, bașnetorul Serov, Havastvați, Iravunknere, Havatar Magrain, Caravarman, Hanznelu, Masin, Harță, Zecuțo, Marcepete, Așhata, Kazmire, Cavari, Teracal, Bagrat, Badalian, Hântrempam, Badalian. Mețargo, Marcepet, Hargeli, Gorțun, Kerner, Zerkin. Narkman am nerkas, zangezuri pe când am avut de nai în combinat pac bașnet irakan în keruțan, bașnet cum serov havastvați iravun knere, havatar magrea în care arman hazdele masin, roșman na hagiță. Asta ne ha pe tuțiune, vor pe snivele atvuțiun, am pe holding sa mana pac patas handuțan în keruțunit, stațele, zangezuri pe când am avut de nai în combinat pac bașnet irakan în keruțunum, se pac anuțan iravuncov, am pe holding să pe in patcano, 188.047 հատ հասարակ բաժնետոմսեր, որոնք հանդիսանում են, որոնց քանակը ընդհանուր զանգեզուր պղնձամոլիբդենային կոմբինատ փակ բաժնետերական ընկերության բաժնետոմսերում կազմում է 6.875%, եւ որոնց կառավարման լիազորությունը վերապահվում է Հայաստանի Հանրապետության վարչապետի աշխատակազմին։ Որոշման նախագծով առաջարկվում է հավատարմագրային կառավարման մասին պայմանագրի հիման վրա բաժնետոմսերը հանձնել Հայաստանի պետական հետաքրքրությունների ֆոնդ ՊԱԿ բաժնետիրական ընկերությանը, այսու հետ անիվ, պահպանելով բաժնետոմսերի նկատմամբ պետության սեփականության իրավունքը։ Անիվը հանդիսանում է 100% պետական սեփականության առևտրային կազմակերպություն, որի մանդատներից մեկը պետության ռազմավարական նշանակության ակտիվներում պետության որպես սեփականատեր արդյունավետ ներկայացությունն է, խնդրում եմ հաստատել։ Շնորհակալ եմ։ Հարգելի գործընկերներ, ինչպես տեղեկացեք, 2021 թվականի սեպտեմբերի 30-ին կառավարությունը ստացավ 15% Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի բաժնետոմսերից որպես նվիրատվություն, եւ այն ժամանակ մենք կառավարումը հանձնեցինք Անիֆին կամ Հայաստանի պետական հետաքրքրությունների հիմնադրամին։ Հիմա 2022 թվականի մարտի 24-ին մենք որպես նվիրատվություն ստացել ենք ևս 6.8%։ Այն ժամանակ այդ նվիրատվությունը մենք ընդունել ենք գաղտնի որոշմամբ։ Ինչու ենք գաղտնի որոշմամբ ընդունել, որովհետև բիզնեսը, այսինքն նվիրատուն իր կոմերցիոն հարցերի հետ կապված խնդրանք ուներ, որ մենք առայժմ այդ որոշումը չհրապարակենք իրենց կոմերցիոն հարաբեր, այսինքն որպես կոմերցիոն գաղտնիք պահվի, եւ երբ որ մենք այդ անհրաժեշտությունը իրենց կողմից, այսինքն մեզ համար որևէ գաղտնիություն չկար, իրենց կողմից այդ գաղտնիության անհրաժեշտությունը վերացել է, եւ մենք հիմա այդ բաժնի մասը նույնպես հանձնում ենք Հայաստանի պետական հետաքրքրությունների հիմնադրամին կառավարման համար։ Հիմնական արձանագրումն այն է, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը այլևս, այսինքն մարտի 24-ից հետո ունի 21.875% բաժնեմաս, ինչը շատ կարևոր իրադարձություն է, կարծում եմ, եւ ելի ուզում եմ ընդգծել, որ նաեւ նման նախընտրական խոստմամբ ես հանդես եմ եկել 2021 թվականի նախընտրական քարոզարշավի ժամանակ, Կապան քաղաքում տեղի ունեցած նախընտրական հանդիպման ժամանակ, եւ ուրախ եմ արձանագրել, որ այս մի նախընտրական խոստումը նույնպես ի կատար է ծված, եւ հույս ունեմ, որ այս որոշումը կնպաստի եւ ոլորտի թափանցիկությանը, հանքարդյունաբերության եւ ընդհանրապես պետական եկամուտների գեներացմանը եւ ընդհանուր մեր երկրի զարգացմանը։ Այսքանը խնդրում եմ, եթե դիտարկումներ կան։ Ընդ որում ես պարոն Գրիգորյան ճիշտ եմ, չի հասկանում, որ այս ընթացքում մենք Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատում նշանակել ենք տնօրենների խորհրդի անդամ, նշանակել ենք ֆինանսական հսկիչ, եւ փորձում ենք ամեն ինչ անել մեր գործընկերների հետ, եւ որպեսզի մաքսիմալ առողջացնենք, հնարավորինս թափանցիկ դարձնենք ընկերությունը, գործունեությունը, մրցութային ընթացակարգերը, եւ ուրախ եմ արձանագրել, որ ոնց որ թե լավ արդյունավետ գործընկերություն է հաստատված մեր գործընկերների հետ, եւ այդ ոգով հույս ունեմ, որ կշարունակենք։ Համեցեք։
Hai, iar pan varce pet canivor, zernar cuțină hamacar ca secțe, zernar cuțineri gânuneri hamacar ca ea ca nășana cuțunoni, am tapanț cuțan mășa cuita, am naef șuca evra de sante sanchiunit, ev es en hatvat na vori necatman pasteuțan amenorea ușa druțun ca pet sancomit, ev mer nășana ca sleazor nercat și nerim na canum, ait hantirne luțum. Բայց մյուս բաժնետերը նույնպես մեր գնահատմամբ բացարձակ թափանցիկ գնումների կողմնակից է, և այդ իմաստով մենք էլ ենք զգում մեծ գնային փոփոխություններ, և ըստ այդ մինարժեքների վրա դրական ազդեցություն, և ըստ այդ նաև հարկային բազայի մեծացում ընկերության։